Եկեք վերջից սկսենք, հա։ Որ թոշակի մասին էին իրանք խոսում։ Բայց դուք իրենց ներկայացուցիչն եք։ Իրանք այդպես չեն ասել։ Հենց ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ մարդիկ չեն տարբերակում, ինչ է նվազագույն թոշակ, ինչ է միջին կենսաթոշակ, որովհետև դրանք տարբեր հանգամանքներ են։ Ես վստահ եմ, որ շատ շատերը իրենցից, ովքեր խոսում են նվազագույն թոշակի մասին, իրենք չգիտեն, այս երկրում քանի հոգի են այդ նվազագույն թոշակը ստանում եւ ովքեր են այդ նվազագույն թոշակը ստանում։ Եվ խնդիրը, ամենակարևոր խնդիրը միջին կենսաթոշակի մասին է խոսքը։ Եվ ես ինչպես մնացած բոլոր հայտարարություններում, այս հայտարարություններում էլ եմ, այս հայտարարությունում էլ եմ տեսնում ժուլիկություն։ Կտեսնեք, թե բոլոր թոշակառուները արդյոք 10 000 դրամով ավել կստանան իրենց թոշակները, թե չէ։ Իհարկե ոչ։